Բարևներ բոլորին, ասկերանում ենք Էսպային, ժողովուրդը ստեղ գիշեր ցերեկ հերթապահություն են իրականացնում, մեր Էսպային կոնկրետ հիմնական նպատակն ենա, որ թույլ չտանք, որ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքից որևէ տեսակի բեռ մտնի Արցախ, կապ չունի դա ռուսական բեռա, ադրբեջանական բեռա, թե ինչական, որովհետև այս տարբերակով լրիվ զրոյացվելու է այս պահին գոնե ինչ-որ իրավական կարգավիճակ ունեցող քաշաթաղի միջանցքի գոյությունը։ Ստեղ այս պահին ովքեր որ ստեղ ենք, մեր նպատակը էտ է, և ցանկալի է, որ այն մարդիկ, ովքեր որ նույն նպատակ ունեն, որպեսզի թույլ չտան որևէ տեսակի բեռ այս կողմից, ակնայի կողմից մտնի Արցախ, համախմբվեն, ով հնարավորությունի գա ստեղ, ով հնարավորություն չունի այստեղ գալու, գոնե ինչ-որ ձևով իր դիրքորոշումն արտահայտի, որովհետև այս պահին Արցախի իշխանությունների կողմից հստակ նպատակ կա թողնելու այդ բեռների մուտքը, համաձայնություն կա, նախնական մեզ էլ փորձ ա եղել համոզելու, որ պետք ա դա, լավ կլինի, կբացվի դրանից հետո քաշաթաղի միջանցքը և այլն, բայց դա պետք ա հասկանալ, որ ընդամենը ժամանակավոր բնույթ ա կրելու, և եթե նույնիսկ սրանից հետո շատ կարճ ժամանակով բացվելու ա քաշաթաղի միջանցքը, հետագայում ոչ շատ հեռու ապագայում, այսինքն լավագույն դեպքում կարող 1-2 ամիս հետո լրիվ փակվելու է, և այս անգամ արդեն ստիպված են լինելու, սպարտադրելու են ընդունելու բոլոր տեսակի բեռները միայն ակնայից։ Այս պահին այսքանը, ժողովուրդ, հետագայում էլի կապի մեջ կլինենք։